Հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ, ես ճիշտն ասած ինձ, բայց շատ վատ է գործընկերներ Հայաստան խմբակցության, որ գնում եք, մասնավորապես դուք, պարոն Քոչարյան, թե դժվար չի, լավ կլինի մնայիք, էլի։ Գիտեմ, գիտեմ, այդ թվում նաև այդ կոնտեքստում, էլի, ոչինչ, հələ կհասցնեք։ Վստահ եմ։ Չեք պատկեր, ես ինձ սառնասիրտ ու հավասարակշիռ մարդ եմ համարում, բայց չեք պատկերացնում երեկ ոնց ինչ ջանք եմ գործադրում, որ հանկարծ չշեղվեմ, էլի, որովհետև այն ինչ տեղի է ունենում ու այն ինչ այս ամբիոնից խոսում են, մասնավորապես երեկվանից սկսած դեպքերի հետ կապված, ու ոնց են գործընթացները անձնավորում, գալով ստեղ մեզ մեղադրելով խնդիրները անձնավորելու մեջ։ Ես տիկին Խամոյանը քանի ստեղ է, ինքն է այսօր վերջի մեխը խփել, որ որոշել եմ, որ չէ, պիտի այս թեմայով խոսամ, բայց պիտի հնարավորինս զգուշ խոսամ, որովհետև չեմ սիրում այդ թեմաները, էլի, չեմ սիրում մարդկանց ընտանիքների մասին խոսալ։ Մի քիչ հետի տենց առավել ևս այս ամբիոնից չեմ կարծում, որ այդքան է պատշաճը, բայց այս դեպքում պիտի ասեմ անպայման, էլի։ Հա, ու մեխը ի դեպ այն չի, որ ինձ գովացել եք, ես գիտեմ, որ դուք ինձ շատ եք հավանում։ Մեխը բոլորովին այլ տեղն է, էլի։ Ուրեմն երեկվանից ի՞նչ է տեղի ունենում։ Ասում են ժամը 7-ից, նու, ճակերտավոր Սպայդերմեն են ասում, հումորային ֆոն տալով, եկել են մեր տուն խուզարկելու։ Իմ համար մի քիչ զարմանալի է, որ ժամը 7-ին առավոտյան կրտսեր Ռոբերտը դուռ է բացում անծանոթ մարդկանց դեմ։ Չգիտեմ, ում տանն է տենց, որ դուք թողում եք ձեր փոքր երեխաները դուռ բացեն անծանոթ մարդկանց։ Մի քիչ անհասկանալի է, էլի։ Բան, որ գործընկերներս այդ կոնտեքստում հելնում են, ասում են, եղբայր, պետք չի թաքնվել, էլի, այդ երեխեքի մասը մի եկեք ասեք ստեղ, էլի, ճիշտ չի դա, լրիվ այլ մասին է գործընթացը, չէ, գալիս են, տալիս են էմոցիա ստեղ, երեխեք, հայկին, մայր, հայր, մայր, ու ինչ է տեղի ունենում, էլի, դա ինչի համար է արվում։ Մի կարևոր բան կա, ոչ մեկ չի հելնում այս ամբիոնից ասում, հա, քաղաքական հրահանգը ասում են, բայց ոչ մեկ չի ասում, շինծու քրեական գործ է, ապօրինի է, ոչ մեկ չի ասում։ Ոչ մեկ չի ասում, քաղաքական հետապնդում լավ, էդի ոչինչ, բայց դե պատահում է, էդ էլ է պատահում, բայց գործի վերաբերյալ ոչ մեկ ոչ մի բան չի ասում։ Բոլորը ասում են մի բան է, բան, ընտանիք եք ձերբակալում, 75-ամյա տարեց մարդ, իր կինը, քույրերը։ Ես ափսոսում եմ, որ պարոն Քոչարյան գնաց, որովհետև իրան ուզում էի հարց տալ, ինքը իրան հիմա կոմֆորտ է զգում։ Ես ենթադրում եմ, որ ինքը իրան դիսկոմֆորտ է զգում, բայց ոչ այն պատճառով, որ իր եղբոր վերաբերյալ, իր վերաբերյալ ինչ որ իրավապահ մարմինները հիմա գործառույթներն են իրագործում, այդ թեմայով կարծում եմ դիսկոմֆորտ է։ Բայց այն թեմայով, որ հարգելի Հայաստան դաշինքի գործընկերներ, տիկին Խամոյան, դուք, պարոն Մանուկյանը, Գեղամ, տիկին Գալստյան, դուք որ այդ բանը ասում եք ստեղից, այս ամբիոնից, մայր, երեք երեխաներ, քույր, հետո մի հատ սենց ֆոն կա, պապին կալանք ա, տատին ձերբակալված ա, հələ մայր ասում են ոչինչ, որ ձերբակալված ա, в принципе, բայց քուրն էլ ով է պահելու, ու ստեղ մի հատ մեղք գալի խփում ա տիկին Խամոյանը, հայրը չկա։ Տիկին Խամոյան, ես ձեզ խորհուրդ եմ տալի, պարոն Քոչարյանից հարցնեք, արդյոք կա հայրը, թե չկա հայրը։ Ես գիտեմ, հա, հիմա վատ բան եմ անում, բայց չեմ կարա, էլի, այդ բանը չանեմ։ Մի հատ պարոն Քոչարյանից կհարցնեք, էլի, որ տենց բան, եզրահանգումներով բան եք խոսում ստեղ, էլի։ Ասում են, հայրը չկա մարդու։ Ես շատ լավ հասկանում եմ ում մասին ա խոսքը, եթե չհասկանայի չէի խոսա։ Եթե չհասկանայի չէի խոսա։ Լռեք։ Պարոն Քոչարյանից այդ պահը հարցրեք ամեն դեպքում։ Ես կարծում եմ իր կողմից ավելի ազնիվ կլինի, եթե ինքը իր ֆրակցիայի գործընկերների հետ հնարավորինս անկեղծ եւ ազնիվ լինի, որպեսզի դուք այս ամբիոնից չգաք խոսաք այն բաները, որոնցից ընդհանրապես տեղյակ չեք։ Այո, երեխաներին քաղաքական նպատակներով, քաղաքական նպատակներից ելնելով ձեր անձնական պաշտպանության համար օգտագործելով։ Մի արեք այդ բանը, էլի, պետք չի։ Անցած անգամ խնդրեցի մարտի 1-ից չխոսաք, ոնց որ պարոն Քոչարյանը, այդ պահը մի ընդհատեք, տիկին Խամոյան, ես ձեր ուշադիր լսել եմ։ Խնդրեցի, ոնց որ այդ պահը մենք իրար հետ ոնց որ ըմբռնումով հասկացանք, ոնց որ այսօր է զարմացա ճիշտն ասած, որ չի գրանցվել։ Դրա վրա էլ ուշադրություն դարձրեք։ Պարոն Քոչարյան չի գրանցվել, բայց գրեթե ամբողջ ֆրակցիան գրանցվել է։ Ու ֆրակցիան չի ասում, հիմնականում էլի եմ ասում, շինծու քրեական գործ է, ապօրինի է, էս է, այն է, ֆրակցիան խոսում է երեխեքի մասին։ Մեկ էլ դե ընտանիքի ուժեղության ու այդ հաղթանակած նախագահը իսկական մի օր ինձ կբացատրեք, էլի ոչ մի ձև չեմ կարող տեղավորցնեմ։ Ոչ մի ձև չեմ կարող այդ պահը հասկանամ։ Անկեղծ օրինակ, որ մեզ մեղադրանք եք հնչեցնում, ասում եք կապիտուլյացիա, դե ինչ որ տենց ոնց որ թվերով, բանով իրար հետ բան բռնող կա, էլի, հələ մարդ կարա գնա մտածի, իսկ ինչու են ասում կապիտուլյացիա։ Գնանք մի հատ այդ թեման ուսումնասիրենք, հասկանանք, էլի, արդյոք ճիշտ է թե սխալ է։ Բայց երբ որ ասում են Ռոբերտ Քոչարյանին հաղթանակած նախագահ, ուզում եմ հասկանամ ոնց, այդ պահը ոնց ստացվեց։ 94 թվի մայիս ամիսը որտեղ, դեկտեմբերը որտեղ, ոնց է իրար բռնում, չեմ ջոգում։ Բա պիտակա կպցնում են տենց։ Այն չեմ կարա ասեմ, ուզում եմ ասեմ, տենց մի քանի հատ արտահայտություն կար պարոն Քոչարյանի կողմից հայտնի, էլի։ Եվ ինչ վերաբերվում է քաղաքական հրահանգներից այս ամբիոնից։ Եվ այս ամբիոնը իրականում քաղաքական հրահանգների համար է։ Ինքը հենց դրա համար է։ Եվ այդ քաղաքական հրահանգների համար, այո, Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը եւ Հայաստանի Հանրապետության վարչապետը ունեն բավականաչափ լեգիտիմություն, որպեսզի այստեղից տան քաղաքական հրահանգներ։ Որովհետեւ երկիրը ղեկավարելը նշանակում է իրագործել քաղաքականություն։ Տարբեր ոլորտային, այդ թվում իրավապահ համակարգի հետ կապված։ Եվ այո, մենք դժգոհ ենք իրավապահ համակարգից։ Եվ այո, այն ինչ օրինակ երեկվանից սկսել է, եւ երեկվանից սկսած եմ հատ ուշադրություն եմ դարձնում։ Ես չգիտեմ դուք նկատել եք թե չէ, բայց այս անգամ Հայաստան դաշինքի գործընկերների մոտ մի քիչ ոնց որ այդ լարվածությունը, որը որ կա, ոնց որ տենց մի քիչ տեղին է, սենց շատ հələ տենց այսպես ասած փակագծերը չբացեմ, բայց այս անգամ ոնց որ մի քիչ տեղին է, այն լրիվ այն պահն է, որ ասում եմ, ոնց որ մոտենում են մեր տներին։ Ինձ միշտ իրականում զարմացրել է մի հետաքրքիր բան, ես էլ եմ այդ պահի հետ, պարոն Քոչարյանի հետ բազմիցս ասել եմ, համաձայն եմ, որ ասել են 4 միլիարդ ունի, 6 միլիարդ ունի, 7 միլիարդ ունի, ու երբ որ ինքը հակադարձում է, տենց ասում է, լավ, ինչ 4 միլիարդ, տենց 7 միլիարդ բան, ես ու շատ վստահ ասում, ես հասկանում եմ ինքը գիտի պրոբլեմը որտեղ է, եւ ինքը դրա համար է դե վստահ, որովհետեւ մենք իրականում թիվը հստակ չգիտենք, եւ թիվը մեր ասած թվի հետ չի բռնում։ Դրա համար ինքը վստահ է, գիտի, որ տենց, էլի, տենց, իսի մի քիչ տենց լոզունգային բառ է, բայց ես գրեթե կասկած չունեմ, որ Հայաստանի Հանրապետությունում իրավապահ համակարգը ի վերջո աշխատելու է պատշաճ, արդյունավետ, բոլոր մարդիկ օրենքի առջև պետք է լինեն եւ լինելու են հավասար, բոլոր այն մարդիկ, անկախ նրանից իրանք որտեղից են, որ կուսակցությունից են, պետք է կրեն պատիժ, պետք է պատժվեն, երբ որ խախտում են օրենքները, եւ քանի որ ընթացքում ես էլ ոնց որ այնուամենայնիվ մի քիչ լարվեցի, որտեւ էլի խոսում եմ ու անդադ այդ պահն է էլի դեմս գալի, այդ ձեր ասածը էլի։ Ես հարգելի գործընկերներ, խնդրում եմ ձեզ, երբ որ ձեր հետևից գալիս են իրավապահները, երեխեքի մասը մի խառնեք ստեղ, պետք չի, պետք չի, դա պետք չի անել, դա ճիշտ չի, դա ճիշտ չի։ Որովհետև երբ որ դուք խոսում եք քաղաքական հալածանքներից, տեսեք, ասեցի ու էլի հիշա։ Ես քաղաքական հալածանք գիտեք ինչը կհամարեմ։ Երբ օրինակ պարոն Քոչարյանին ԱԱՑ պետի տեղակալը կանչեր մոտը, ու իրան ուղիղ ասեր, կամ դադարում ես զբաղվել քաղաքականությամբ, կամ վերից վար ընտանիքդ կկորցնենք։ Այ դա ես կհամարեի քաղաքական հալածանք ու ինքս կգայ կկանգնեի պարոն Քոչարյանի կողքը եւ կասեի, ես ինչ ա կատարում, սրանց դեմը պետքա պայքարել, ես ինչ են անում։ Այսքանը, շնորհակալություն, այսօր այս դրական նոտայի վրա ավարտենք։ Մնացածը նախագահը կասի։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, նիստը ավարտվեց, կհանդիպենք վաղ։